Սիվիլներն ամփոփում են շաբաթվա հիմնական իրադարձություններն Արցախում։ Հայաստանի քաղաքացիներն Արցախում կկարողանան անվճար բուհական կրթություն ստանալ։ Նշանակումն է էկոնոմիկայի նոր նախարար։ Կարմիր շուկայի ճանապարհի շուրջ զորերի հետքերով։ Հադրութի բնակիչները Արցախի նախագահի մոտ։ Սիվիլնետի հարցազրույցը Դավիթ Բաբայանի հետ։ Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը հայտարարել է, որ նախատեսվում է նոր ուսումնական տարվանից բուհական կրթությունն Արցախում դարձնել անվճար նաև Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համար։ Նա առաջարկել է նախարարությանը և բուհերին վերանայել մասնագիտությունների ցանկը, ուշադրություն դարձնել կրթության որակին, անհրաժեշտության պարագայում ընդգրկելով նաև հրավիրյալ մասնագետների։ Որակյալ կրթությունը պետք է դառնա Արցախի այցեքարտերից մեկը, և կառավարությունն այդ ուղղությամբ ոչինչ չի խնայելու, ասել է նախագահը։ Մարտի 2-ին Արայիկ Հարությունյանը ստորագրել է հրամանագիր Արցախի էկոնոմիկայի և գյուղատնտեսության նախարար Աշոտ Բախշյանին պաշտոնից ազատելու մասին իր դիմումի համաձայն։ Մեկ այլ հրամանագրով Արմեն Թովմասյանը նշանակվել է Արցախի էկոնոմիկայի և գյուղատնտեսության նոր նախարար։ Վերջերս տարբեր լուրեր են շրջանառվում, թե իբր ադրբեջանցիները Կարմիր շուկայի հատվածում պահանջում են համատեղ օգտագործման ճանապարհ, դրա դիմաց խոստանալով 30 ռազմագերու վերադարձ, ինչին իբր համաձայներ են Արցախի և Հայաստանի իշխանությունները։ Արցախի նախագահի խոսնակ Լուսինե Ավանեսյանն այդ լուրը ապատեղեկատվություն է որակել և նշել, որ այդ ճանապարհի կարգավիճակի փոփոխություն չի կարող քննարկվել։ Խոսնակը նաև անդրադարձել է տեղեկությանը, թե ամարաս այցելող ուխտավորներին ռուս խաղաղապահներ են ուղեկցել, նշելով, որ ամարասի անվտանգությունը ապահովում է պաշտպանության բանակը և վանքը միշտ բաց է բոլոր ուխտավորների համար, սակայն երբեմն ուխտավորների մեծ խմբերը նախընտրում են ստանալ լրացուցիչ անվտանգային երաշխիքներ։ Արայիկ Հարությունյանը հանդիպել է Հադրութի բնակիչների խմբի հետ։ Նա հայտնել է, որ Արցախի կառավարությունն աշխատում է հնարավորինս կարճ ժամանակահատվածում լուծել տեղահանված բնակիչների բնակարանային, անշարժ և շարժական գույքի փոխհատուցման հարցերը։ Շուտով Հադրութի բնակիչների հետ նոր հանդիպումներ կկազմակերպվեն օրախնդիր հարցերը և բնակչության ակնկալիքները քննարկելու համար։ Մարտի 4-ին հանուն Հադրութի հասարակական կազմակերպությունը Երևանում անցկացրել էր հերթական ցույցն ու երթը՝ նամակներ հանձնելով ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ երկրների դեսպաններին։ Արցախի արտաքին գործերի նախարար Դավիթ Բաբայանը Սիվիլնետի Կարեն Հարությունյանին ներկայացնում է Արցախի դիվանագիտության առաջնահերթությունները 44-օրյա պատերազմից հետո։ Արցախը հիմա նման է վերակենդանացման բաժանմունքում գտնվող մի մարտիկի, ով կորցրել է իր ոտքը, ձեռքը, աչքը, բայց ողջը, կենդանի է դերևս։ Եթե ողջ ենք, ուրեմն շանս կա ապաքինվելու։ Հետևաբար ամենակարևորը հիմա պահպանենք մեր սուբյեկտայնությունը, մեր լինելիությունը։ Նույնիսկ այս վիճակում, այս մասնատված, փոքրացած, 1.5 մելիքության տարածք ունեցող երկիր լինելով, մենք այնուամենայնիվ շարունակում ենք կարևոր աշխարհաքաղաքական, այսպես ասած, դերակատարություն ունենալ։ Այսպիսինն է շաբաթն Արցախում։